Սյունիք հեռուստաընկերության եթերում Նուրել Լաթվականն է, բարև ձեզ։ Ճապոնիայի Օսակա քաղաքում կայանալիք Expo 2025 ցուցահանդեսին Հայաստանը կներկայանա իր տաղավարով։ Դրա վերաբերյալ ասուլիսում մանրամասներ է հայտնել Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Հայաստանը Ճապոնիայի Օսակա քաղաքում կմասնակցի Expo 2025 համաշխարհային ցուցահանդեսին։ Հայկական տաղավարը հագեցած կլինի բազմաթիվ նորագույն տեխնոլոգիաներով, այդ թվում ռոբոտներով։ Այս մասին ասուլիսում հայտարարեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Տաղավարը գտնվում է շատ լավ տեղում, Օսակայի Expo-ի տարածքում, այսինքն թեմատիկ պավիլյոնների հենց կողքը, իսկ թեմատիկ պավիլյոններում ճապոնացի հանրահայտ գործիչները տարբեր ոլորտների ներկայացնելու են որոշակի հետաքրքիր ուղղություններ հենց ճապոնական հասարակության համար։ Քերոբյանը շեշտեց, հայկական տաղավարը գործակցության մեջ կլինի մյուս տաղավարների հետ։ Նախարարը խոսեց նաև այս էքսպոյին մասնակցելու կարևորության մասին։ Ճապոնիան աշխարհի 3-րդ կամ 4-րդ տնտեսությունն է մեծությամբ, 3.5-4 տրիլիոն դոլար հնարավոր, և բնականաբար ցանկացած խոշոր երկիր, խոշոր տնտեսություն մեզ համար հետաքրքիր է, որպես ապրանքների արտահանման, ապրանքների ներմուծման, տեխնոլոգիաների փոխանակման և բազմաթիվ այլ ուղություններով, այդ թվում նաև այսպես ասենք մարդկանց միջև կապերի ստեղծման, և այդ առումով շատ մեծ պոտենցիալ ունենք Հայաստանի և Ճապոնիայի միջև հարաբերությունները զարգացնելու։ Հայկական տաղավարի նախագծի ղեկավար Կազոյա Մուրոտան հայտնեց, որ Օսակայի Էքսպոն խաղաղության խորհրդանիշը։ Նա ընդգծեց, որ Ճապոնիայում շատ քչերը գիտեն Հայաստանի մասին, բայց ինքը շատ է սիրում մեր երկիրը։ Նրա խոսքով այս ցուցահանդեսի շնորհիվ Հայաստանը ավելի ճանաչելի կդառնա Ճապոնիայում։Դեկտեմբերի 6-ից ուժի մեջ մտավ սպանդանոցային մսի վաճառքի նոր կարգավորումը, որով արգելվում է ոչ սպանդանոցային մորթի արդյունքում ստացված կենդանական ծագման հումքի և մթերքի իրացումը։ Հայտնաբերելու դեպքում ամբողջ խմբականակը կարգրավի և կողոչնչացվի։ Այս փոփոխությունն անասնատերերը միանշանակ չեն ընդունել։ Առաջացած մտահոգությունները բարձրացնելու համար օրերս Վայոց ձորի մարզպետարանում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ անցկացվեց հանդիպում քննարկում։ Տարվա վերջին օրերը բացօթյա վայելող կենդանին տեղյակել չէ, որ այսուհետ նախքան մորթվելը մի երկար ճանապարհ էլ ունի անցնելու։ Սպանդանոցի բարդ ու երկար ճանապարհը։ Դեկտեմբերի 6-ից ուժի մեջ մտած սպանդանոցային մսի վաճարքի նոր կարգավորումը, ինչպես գյուղացիներն են բնութագրում, մի նոր օին էլ է բերել իրենց գլխին։ Առանց այն էլ դժվարացել է անասնապահությամբ զբաղվելը, հիմա էլ եղածին նոր ծախսեր են ավելանում, գոնե շարժական սպանդանոցներ լինեին։ Ես ասեմ, որ էլը գյուղացին է տուժելու։ Այնտեղ ոչ մի ես իմ ինչ չլելու, մաքրություն ավել կեղտոտ են անում, մորձելու ժամանակը նույն բժիշկը չի նայելու ես միսը, հատուկ լաբորատորիա ունեն, անալիզ պետք վեկալեն, այդ ամիսները պետք, եթե մի հատ անասունից նմուշ վեկալեն, տանեն անալիզի լաբորատորիա, նույն բժիշկը ընդեղ անայում, պեճատը խսում է, որ լավ է, նույն էլ մեր անասնաբուժը թող գնայի, աղբեր, այդ թղթի կտորը, որ միսը պիտանի վաճարքի, աղբեր, սա, ես տանեմ իմ միսը հանցնեմ։ Վայոց ձորի խոշոր տնտեսվարողներից Միքայել Բաղդասարյանն էլ է մտահոգ։ Փոփոխությունը կբերի անասնագխականակի անկման, նրա խոսքով կենթանու միսը կարող է որակից ընկնել նաև տեղափոխման ճանապարհին։ Այս դեպքում ռիսկը մեծ է, որ գյուղացին միսը ձեռքին փաստի առաջ կկանգնի։ Մի հատ խոզը սպանդի ենթարկելու մի 50 կիլոնոցը 21,000 դրամ փող են ուզում, 21-ից խոսքի հետի եթե հանի մի 80,000, 21,000-ը հանած մնաց 59,000, 59-ից տվյալ ֆերմերը եթե 2 ամսե կանում ծախի 30-32,000 գոջին արժի, հանում ես, տակը մնում է կերիգին, այսինքն տակ է տալիս, ենք պահի թե չի պահի։ Վայոց ձորի մարզպետարանում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ օրերս անցկացված հանդիպում քննարկման ընթացքում նորանշանակ մարզպետ Կոլյա Միքայելյանը նշեց, բոլոր հարցերի պատասխանները միանգամից չեն կարող տալ, փուլ առ փուլ պետք է ձևավորվի որակյալ արտադրանք տալու մշակույթ։ Գյուղացին պետք է հասկանա, լավ ապրանքապահում խնդիր չունենալու, դուք էլ պետք է հասկանաք, լավ ապրանք վաճառեցիք, հաճախորդը հաճախակի այցելելու ձեր խանութը, մենք պետք է հասկանանք, որտեղ ով ինչ անելիքներ ունի, այդ համը, և մի պայմանավորության կգանք, և ինձ թվում է իրար կհասկանանք, կլինեն թերություններ։
թերությունը կա, նոր տարի է գալիս, մարդիկ ուզում են իրենց ապրանքը վաճառել, բայց մի քիչ համբերատար ձևով պետք է ամեն ինչը մատենա։ Վայոց ձոր մարզում մինչև 22 թվականի սեպտեմբերի 13-ը ջերմուկը ներառյալ օրական վաճառվում էր 1300-ից 1500 կգ միս, որից 700-ը խոշոր եղջրավոր, 300-ը խոզ և մնացածը գարան միս և այլ։ Հիմա ջերմուկը մասնակի կրճատվել է, բայց մենք 900-ին մոտ ենք, օրական 900 կգ միսին։ Մենք ունենք 25 վաճառակետ, 31 հասարակական սննդի օբյեկտ, 16 առողջարան։ Այսքան տեղ միսա վաճառում Վայոց ձորում։ Չկա այտենց բան, որ Վայոց ձորի սպանդանոցը, եթե միս գնորդ կա ու ինքը չկանա ապահովի։ Եթե կգա կհասնի նրան, որ միս չի լինի, էսի մեր խնդիրն է, մենք կփորձենք լուծենք։ Անաստապահությունը որպես հիմնական զբաղմունք ունեցող մարզում ընդամենը 1 սպանդանոց է գործում, որի տնորենը հանդիպման ընթացքում ասաց, որ այս պահին մթերում չեն անում, որովհետև սպառում չկա, քանի որ օրենքը ողջ հստությամբ չի կիրառվում, կամ էլ մսավաճառները դրան հետևելու ցանկություն չեն դրսևորում։ Խոշոր եղջերավոր անասունի մորթը 15,000 դրամ է, տեղափոխումը համապատասխան սառնարանային ավտոմեքենա, որը գրանցված է ՍԱՏՄ-ում, ունի համապատասխան գրանցում եւ թույլտվություն։ Միայն այդ ավտոմեքենայով կարելի է տեղափոխել խանութներ եւ ասենք ինչ-որ օբյեկտներ։ Եթե անձնական սպառման համար է, նոր այդ ժամանակ կարող եմ նշել, թե այդ C5 ձևի մեջ անձնական օգտագործում եւ դուք ձեր ավտոմեքենայով կարող եք տանել ձեր ուզած տեղը, բայց այդ ապրանքը իրավունք չունի վաճառքի եւ ուրիշ տեղ օգտագործման տեղափոխվել։ Ներկաների հարցերը բազմաբնույթ էին՝ տեղափոխման դժվարություններից, հիվանդ կենդանիների ընդունումից մինչև ծառայության գներ։ Գյուղացին առասում պետք է որդի դի տանի սպանդանոց։ Գյուղացին նախորդ գիտի սպանդանոցի ինչ գինա վճարելու իրան։ Գյուղացին գնում է սպանդանոց եւ ասում են՝ «Գիտես ինչ կա, սպանդանոցը իրան պատասխանում»։ Մինչնից միս վերսնոներն ասում են՝ «Միս նեժան, ակումիս արդեն նեժան ենք մտերել»։ Գյուղացին մնաց ծախսանում ու տանում հացում սպանդանոց։ Իրան գինի ձեր չտար, ինքը կամ պետք է կողը նորից ծախսանի հետ տանի, կամ ստացվում որ ավտոմատ կերպով գյուղացուն մենք կծում ենք։ Գրագետ ակուրատի ձևով 5000 դրամով միս երստում ենք 4-ով, 3000 դրամով միս երստում ենք 500-ով։ Գյուղացին ինչ պետք է անի։ Ախպեր միս նշանացել, նա չգիտի էլ ինֆորմացիա չունի էլ միս նշանակ։ Մորթը ինչ նվա մտել։ Ավտոմատ կերպով կծում ենք գյուղացուն։ Ես չեմ կարծում, որ գյուղացին գնից տեղյակ չի։ Ինքը գիտի, որ եթե օրինակի համար մի քանի տարեկան կովա իր միսը ավելի էժանակ հաստատ ցլիկը, մինչև սպանդանոց հասնելը տեղում որոշվում է այդ գինը, տեղում խոսացվում է, պայմանավորվում է, մնացածը բերվում է սպանդանոց, մորթվում է, կախվում է էլեկտրոնային կշերքին, այդ կշերքի ցուցումով էլ իրան մաքուր մսի դիմաց գրանցվում է, վճարվում է։ Հանդիպման ընթացքում շեշտադրում կատարվեց նաև հիվանդ կամ արոտավայրում վնասված կտացած կենդանու տեղափոխման խնդրի վրա։ Պատկան մարմինները եւս մեկ անգամ նշեցին անասնաբուժի հետ մշտապես համագործակցելու կարևորությունը։ Սպանդանոցը պարտավոր է, առանց անասնաբուժի տեղեկանքի կենդանի չմորթի։ Սպանդանոցը չգիտի երեքիշ միջոց առում արել, միայն գիտի համայնքի անասնաբուժը։ Հետևաբար իր կողմից տված փաստաթուղթը հիմք է, որով դուք պետք է կատարեք։ Ինչ վերաբերում է հիվանդ կենդաններին, հիվանդություններ, որոնք Սիբիրախտ, Ժանդախտ, ԽՇՄ կար եւ այլը, որոնք կարող են վարակել, իրենք իսկի գոմից թույլ չեն, թույլ չի տա անաստանբուժը, որ ինքը գա։ Ինքը թույլ չի տալիս, մի րոպե ավարտեմ։ Եթե պատահական կենդանին եք հասել սպանդանոց, ինքը սպանդանոցից հետ չի գալու, ինքը պիտի մորթվի, ոչնչացի եւ վերջացվի։ Անասունների հաճախակի վայր ընկնելու դեպքերը կմշտադիտարկվեն։ Անասնաբուժի ուսերին ավելացված եւս մեկ բեռը չի համապատասխանում ստացած աշխատավարձին, վրթովված նշում է մասնագետը։ Եթե ամեն օր այդ 1500 գլխից ամիսը 5 հատես ատի, ես պիտի մնամ սարերում քնել։ Արաբյան հայկում մոտ ձիով են բարձրանում։ Սարը, մրտուզուր։ Ես եմ։ Գնաբական բար։ Ձիով։ Ես որպես 85000 դրամ աշխատավարձ ստացող, պիտի գնամ նա մի մաս սարերում ամբողջ օրը այդ բանը, թեթենամուն կովը նա հիվալ ու մտենց լավ ու մնենց լավ։ Ես փողը ֆինանսով պիտի ֆինանսավորի։ Ես անասնաբուժ չի հարց։ Չեմ հրաժարվում։ Կատարում եմ իմ գործը, բայց իմ գործի համար ես մարդը ասում եմ, գիտես ինչ, պարոն Մարկարյան, դու ստանում ես գյուղապետարանից փող։ Ես պարտավոր չեմ քեզ մնալու, վճարել։ Միջոցներ կան, այդ մարդու աշխատավարձը ճիշտ ասում ինքը, ճիշտ է բարձրացնում։ Մի 50,000-ով էլ որ կարելի է բարձրացնել, դա համայնքի բյուջեի վրա այդքան մեծ ազդեցություն չի ունենա։ Մի սկսեք, լավ էլ գիտեք, լավ սուբվենցիոն ծրագրեր եք կազմում, այդտեղ փող կա, բայց
տվյալ անձի աշխատավարձը բարձրացնենք, որ շատ կարևոր աշխատանք կա։ Մենք այդտեղ լեռում ենք։ Ոլորտի պատասխանատուները չբացառեցին տեխնիկական և կազմակերպական որոշ հարցերի առաջացումը, բայց որ պետք է հնարավորինս արագ անցնեն որոշման պահանջների կատարմանը, դա հստակ ամրագրվեց։ Ինչպես են պատրաստվում ամանորին կապանցիները և որքան գումար են նախատեսել գնումների համար, մեր նկարահանող խմբի հարցահույզը կապանում։ Անարշատ սիրում ծմեր պապի գալու ժամանակ։ Ծմեր պապի ինչ կատարով դրոն է ուզելու։ Մորտարի, թորներս գալու են, ուրախանալու են, փոքրների համար ծմեր պապի, որ իրան ծմեր պապին պիտի գա, իրան ծմերները տա, հենց եղևն ու տակ։ Ու թորուն եմ, մեկն էլ մայիսին ծնվելու, ինը։ Մեր ուժի գերը։ Օրինակ դե անելու ենք, բայց նենց չենք ուրախանալու, ուրախանալու բան չկա։ Մենակիչը 200-300 հազար, ինչքան էլ ձգենք, ինչքան էլ բան կծախսվի։ Դրա մեջ ինչն ավարտում։ Ամեն ինչ, իր մսամթերք, բանջարեղեն, ամենակիչը, դե ինչ ասեմ, ոնց կլինի, այնպես էլ կանենք, այնպես չի, որ անցյալ տարիների նման հակված ենք ճոխությունների, այնպես չի, որովհետև երկրի դրությունը, իրավիճակը… Տղաս պիտի գումար ուղարկի, որ նոր տարվա սեղանը սարքի։ Մոտավոր ինչքան ա պետք, որ նոր տարվա սեղանը սարքի։ 200,000։ Դա դժվար հարց ա, կարողա պատամ 200,000 դրամով։ Պատրաստում ենք, էլի, թոշակառում արդիկ ոնց պիտի պատրաստեն, դեղորյակ առնում ենք, վարձմուծում ենք, տակին ինչ կմնանք, թեթևակի կանենք, երեխեքն էստեղ չէ, մենակ-մենակ մի ամուսիներով ենք։ Էլի, որ ծախսես մի 80 գա, ծախսես, էլի, ինչքան քիչ լինի, ինչքան քիչ լինի, մի 80 գա։ Չէ, լույք, բայց ոչ առաջվա նման։ Միջազգային լրահոսից Գազայի հատվածում երկրորդ անգամ մարդասիրական հրադադար հայտարարելու հնարավորության շուրջ ակտիվ բանակցություններ են տեղի ունենում Քաթարի և Եգիպտոսի միջնորդությամբ։ Այդ մասին հաղորդել է Reuters լրատվական գործակալությունը։ Քննարկվում է հրադադարի տարբերակ, որով Համասը կազատի իսրայելցի պատաններից մի քանիսին, ինչի դիմաց Իսրայելը կազատի պաղեստինցի գերիներին։ Իսրայելը պահանջում է, որ փոխանակման ենթակա պատանների ցուցակում լինեն կանայք և հիվանդ տղամարդիկ։ Պահանջի բավարարման դեպքում Իսրայելը կարող է ազատ արձակել նաև ծանր հանցագործությունների համար դատապարտված պաղեստինցիներին։ Միջազգային միջնորդությունները համարո տեսաշարով։ Պատժամիջոցներով արգելված հեռահաղորդակցության սարքավորումները, ինչպես նաև տեխնոլոգիաները և միկրոչիպերը, որոնք անհրաժեշտ են հետևելու և սպառազինությունների համակարգեր ստեղծելու համար, Ռուսաստան է մատակարարվում ծովային ճանապարհով, Մարոկկոյով և Թուրքիայով, այդ մասին ասված է The New York Times-ի հետաքննությունում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է, որ երկրի զինված ուժերի գլխավոր շտաբը խնդրել է մոբիլիզացնել լրացուցիչ 450-ից 500 հազար մարդու։ Ֆրանսիան և Բրիտանիան Ուկրաինային կաչակցեն Ռուսաստանի ներխուժման դեմ պայքարում այնքան, որքան կպահանջվի, Փարիզում հայտարարել է Միացյալ Թագավորության արտգործնախարար Դեյվիդ Քեմերոնը։ Ֆրանսիացի պաշտոնակից Կատրին Կոլոննայի հետ բանակցություններից հետո նա ընդգծել է, անչափ կարևոր է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պարտվի։ Կոլորադոյի գերագույն դատարանն աննախադեպ որոշում է կայացրել, որի համաձայն ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը չի կարող առաջադրվել 2024 թվականի նախագահական ընտրությունում։ Դատարանը դա հիմնավորել է նրանով, որ Թրամփը ներգրավված է եղել խռովության մեջ, ինչը սահմանադրությամբ արգելված է պետական պաշտոն զբաղեցնող անձի համար։ Իրաքում հրթիրակոցման է ենթարկվել ամերիկյան Այն էլ Ասադ ռազմակայանը, ինչպես հաղորդում են իրաքյան մի շարք լրատվամիջոցներ, միջադեպի պատասխանատվությունն առայժմ ոչ մի կազմակերպություն չի ստանձնել։ Մ
Մարզական լրահոսից. Թուրքական ֆուտբոլում մահ մկահարուց իրադարձությունների պակաս չկա։ 10 օր առաջ ակումբներից մեկի նախագահը խաղից հետո ծեծել էր մրցավարին, որի պատճառով առաջնությունում դադար էր հայտարարվել։ Եվ ահա Իստանբուլսպորի նախագահը Տրաբիզոնսպորի հետ հանդիպման 75-րդ րոպեին թիմը հանել է դաշտից, այդպես արտահայտելով իր դժգոհությունը մրցավարությունից։ Ակումբին նվազագույնը սպառնում է միավորների պակասեցում և տուգանք հնարավոր է նաև հեռացում բարձրագույն լիգայից։ Սա հավանաբար չի հուզում Իստանբուլսպորին, քանի որ առանց այդ էլ թիմը կախված է աղյուսակի ստորին մասից։ Մարզական միջնորությունները հաջորդիվ։ Սաուդյան Արաբիայում Մանչեսթեր Սիթին 3-0 հաշվով պարտության է մատնել ճապոնական Ուրավային և դուրս եկել աշխարհի ակումբային առաջնության եզրափակիչ։ Մադրիդի Ատլետիկոն 3-2 հաշվով հաղթելիս ավելացված ժամանակում գոլ է բաց թողել Խետաֆեից և բավարարվել 1 միավորով, իսկ Սևիլյան դրսում 3-0 հաշվով պարտության է մատնել Գրանադային։ Իտալիայի գործող չեմպիոն Նապոլին տանը 4-0 հաշվով պարտություն է կրել Ֆրոզինոնեից և լքել երկրի գավաթի համար պայքարը։ Հենրիխ Մխիթարյանի Ինտերը կեսգիշերին Բոլոնիայի հետ կսկսի հանդիպումը Իտալիայի գավաթի 1/8 եզրափակիչում։ Եղանակի մասին դեկտեմբերի 21-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, դեկտեմբերի 22-ին 23-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ լեռնային շրջաններում նաև ձյուն։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 22-ին 23-ին գիշերը կբարձրանա 6-ից 10 աստիճանով։ Լուրեր լրատվականներ եթերում ես հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։